Yes, asumu. Dikste hangis kalmak, mekelende hangis kalmak. Banaksak bu eke kursi yapacak. Ne kinger öpe şamanı. Dukun ne kinger öpe şamanı kettin atık. Kettin atık kinger öpe şamanı dukun. Ուրեմն ես ու միջ չեմ չեմ։ Հետ գնացեք լավ եմ անում։ Չենք մտած ես դե։ Եթե ստեղից անցավ անում։ Բանակն էլ ուտի մատ։ Ես ունեմ 5 րոպե ժամանակ։ Չէ, 5 րոպե։ Ոչ են անում։ Ես ու կարող եմ հատում։ Այդ ակտիվա եթե չի անում։ Բանակ երեք կան։ Ես ու կարող եմ հատում։ Ո՜, ո՜, դու լույսը կանեմ։ Դու լույսը կանեմ։